Ողջույն սիրելի հետևորդներ, ինչպես տեսնում եք, այսօր պատրաստում ենք անուշաբույր, անուշահամ հալվա։ Քանի որ իմ ալիքում չկար հալվայի բաղադրատոմս, հետևորդներից խնդրանքով այսօր պատրաստում ենք հալվա։ Կպատրաստեմ եւ կկիսվեմ ձեզ հետ անչափ համեղ հալվայի բաղադրատոմսով։ Կաթսան դնում ենք գազօջախի վրա, մի փոքր տաքացնում ենք, որից հետո ավելացնում ենք ալյուրը եւ սկսում ենք անընդմեջ խառնել։ Քանի որ ալյուրը իր մեջ պարունակում է խոնավություն, ընթացքում կառաջանա գնդիկներ, մարմանդ կրակի վրա անհրաժեշտ է անընդհատ խառնելով նաեւ տրորել այդ գնդիկները։ Երբ խոնավությունը դուրս գա, ալյուրը կսկսի բովել։ Ալյուրի բովելու աստիճանից է կախված հալվայի եւ համը եւ գույնը։ Եթե ուզում եք ավելի մուգ հալվա ստանալ, ավելի երկար եք բովում, բայց խորհուրդ չեմ տա, քանի որ հալվան իր համը կփոխվի։ Ես տեսանյութը կթողեմ մի փոքր ավելի երկար գնա, որպեսզի տեսնեք, թե ինչ աստիճանի պետք է բովել ալյուրը։ Եվ ահա, արդեն ալյուրը բավականաչափ բովել է, այստեղ ավելացնում ենք յուղը։ Կարող եք նաև կարագ ավելացնել, բայց իսկական հալվան պատրաստում են յուղով։ Իմ տատիկը պատրաստել է յուղով, տնական յուղով, եւ այդ հալվայի բույրը եւ համը այժմ դժվար է ստանալը, բայց փորձում ենք նմանակել։ Ահա, խառնում ենք։ Մի քանի րոպե խառնելուց հետո անջատում ենք կրակը, որից հետո անհրաժեշտ է ավելացնել մեղրը։ Եթե ավելացնելու եք շաքարավազ մեղրի փոխարեն, շաքարավազը ավելացնում ենք յուղի հետ միասին եւ խառնում ենք։ Քանի որ ես մեղր եմ ավելացնելու, վանիլային շաքար չեմ ավելացնում, ըստ ցանկության կարելի է ավելացնել կես թեյի գտալ դարչին, եթե դարչինի համը ձեզ դուր է գալիս։ Եվ ահա ավելացնում եմ մեղրը եւ անջատում եմ կրակը։ Ես ավելացնում եմ 3-ից 4 ճաշի գտալ մեղր, բավականաչափ քաղցրություն ստանալու համար։ Եթե ուզում եք ավելի քաղցր լինի, կարող եք ավելացնել 4-ից 5 ճաշի գտալ։ Խառնում ենք այնքան, մինչև մեղրը ամբողջությամբ հալվի եւ մեր հալվան պատրաստ է։ Այստեղ ալյուրի եւ յուղի ճիշտ քանակությունից է կախված հալվայի պնդությունը։ Եթե ալյուրը շատ լինի, իսկ յուղը քիչ, հալվան շատ պինդ կլինի եւ գրեթե հնարավոր չի լինի դանակով կտրել։ Իսկ այս տարբերակով ես ճշգրիտ քանակությունը կգրեմ տեսանյութի ներքևում, չորանալուց հետո անգամ հաջորդ օրը հալվան բավականաչափ փափուկ է եւ շատ հաճելի է ուտելը։ Եվ այսպես տաք վիճակում տեղափոխում ենք հալվան մատուցվող ափսեի մեջ, հարթեցնում եւ ձևավորում ենք ըստ ճաշակի, ըստ նախասիրության։
Ես միշտ խուսափել եմ հալվա պատրաստել, քանի որ այն շատ յուղ եւ ալյուր է պարունակում, բայց այն ամեն ինչը, որ անում ենք չափավոր, չի կարող ունենալ վնաս։ Այդ իսկ պատճառով, եթե դեռ չեք պատրաստել, պատրաստեք։ Իսկ եթե հավանեցիք իմ պատրաստած տեսանյութը, սեղմեք լայք, բաժանորդագրվեք իմ ալիքին, սեղմեք նաև զանգադի կոճակը, որպեսզի բաց չթողնեք նոր տեսանյութերը առաջինը դիտելու հնարավորությունը, կհանդիպենք նոր հաջորդ տեսանյութում։